Ոչ ոք այդ ոչ պայմանավորվածություն չունենք, այսօր մենք ծնողներով եկել ենք հավաքվել ենք ստեղ, այսինքն մեր պահանջը էսա, այսօր առողջապահության նախարարը պետք է գա, պատասխանտա այն երեխեքը, որ այսօր նկարներով ցույց է տվել ծնողներին, որ իրանց երեխան ամեն մի ծնող իր երեխան գտել է, տեսել է վերակենդանացման բաժանմունքում պարկած, հա, այսօր բերել են Հայաստան, բերել են Երևան, այդ երեխեքը չկան, ոչ մի հիվանդանոցներում չկան, փնտրել են, հա, այսօր ազգային անվտանգությունից էլ պարոն Փաշինյանը մարդը ներկայացրել, որ ազգային անվտանգությունը զբաղվի այդ հարցով, ու միջև այսօր մի շաբաթա հոսքի երեխեքը չկան, ասեղ էր, ինչ էր, կորավ, ցնդան այդ երեխեքը, օրինակ այսօր մեր գեղամի երեխեն է, Կարինեի ծնողներից իր էլի տղեն է, ուտես լիքը մարդիկ, բուժ հաստատությունում ֆոտոն կա, այս էլ նկար է երեխու, որ առողջապահության նախարարն է խոսքի այդ նկարը ցույց տվել, ինքը իր երեխուն գտել է մի վայրկյան, այսօր ծնողը հեսա նկարը, հեսա, այս երեխուն նկարն է, այս երեխուն նկարն է, Երևանում է, բայց այդ երեխան չկա, վերջի անգամ Գորիս են նկարը, ասում են Գորիս դաժե նկարողին էլ են գտել, հա, այդ երեխան չկա, հեսա մի շաբաթա չեն կարում գտնեն, այսօր մեկնու մեկից ջեբից մտ հեռախոս գողանանք, այդան մի ժամ հետո համ տեղներ ես կգտնեն, համ կգտնեն այդ երեխեն որ դեյա, ով ա, ինչա, բայց այսօր չէ կոնկրետ չէ զբաղվում, այսօր մեզ պետքա, որ հանդիպում ունենանք, պարոն Փաշինյանի հետ, ինքը ամսի 29-ին հանձնարարել է, որ երեխեք ես հարցով զբաղվեն, գտնեն, մինչև հիմա, չգիտեմ ինչով են զբաղված, ոչ ոք չի գտել երեխեքին, մեր համար աշխատանքային օր կապ չունի, այսօր ոչ ոքու համար, կա, ստեղ չկա, կգան, մենք սաղ ժողովրդով կհավաքենք, որտեղ պետքա կետան կնդե, որտեղ որ իրանք կլնեն, այսօր պետք է պատասխան տան այդ երեխեքի համար, ուր են այդ երեխեքը, թո առողջապահության նախարարը գա, իրա վզից կբռնեն, կտանի ընդեղ, որտեղ որ երեխեքի նկարները ինքն է ցույց տվել, ինքը պետք է գա, գտնի մեր երեխեքին տամեզի, ես չգիտեմ այսօր առողջապահության նախարարը ինչով է զբաղվում, բայց հաստատ ոչ մի բանով չի զբաղվում, այսօր դենեթեների հարցով այսօր բռնած, այսօր ոչ մի երեխու, հլը ես չեմ տեսել, որ մեկ երեխուն դենեթեով գցած տված են իրանց, ում է գցել են, տվել են, մյուս օրը իմացել են, որ տարի թաղել են, իրանց երեխեն չի, դեսի մենակ ճշտել են, ծնողները այն օրը ստե են, կային, ոնց էլ դրույթով սխալ է, այսօր չի աշխատում առողջապահության նախարարը, ձեզ պատասխանել են, մեկ հատ է այսակ դնթեի, թե շատ, դե ասել են միջև ես ամսի 15-ը, երկու հատ են արել, միջև ամսի ես 15-ը պետի բերեն, բայց կոնկրետ այսօր մեզի պետքա իմանանք մի վարկյան շուտ Բաքվի բերդի երեխեքին, որ այսօր լիքը գերիներ ունենք, այսօր կառավարությունը խոսքի չգիտի, որ այդ 800-ից ավել երեխեք կան, ես ինչ ասում եմ, Բաքվի այսօր սաղ գերիներին են 44-ը երեխեքի, որ բերել են, մենք սաղետը շփվել ենք, սաղետը խոսացել ենք, 3 հար գայլ է 2 կորպուս, այնտեղ խոսքի ամեն մի կամերի մեջ 6-ը հոգենել է, բացի դրանից էլ երեխեքին աշտերը փակ տարել են, բանը այրան անալիզ են վեկալ է, ընդ երեխեքը տեսել են, թվեր են տեսել, 97, 160 քանիս, ես իմ 40 քանիս, դրանք որ ինչ տեսել են, հետի որ կհաշվում ես, գալի 800 ավել կազմում է, այսօր Ջաբրայելի պոլկի տարածքը, որտեղ որ այդ պոլկի տարածքը կռիվ են տվել, Մեղրի, Սիսյան, Գապան, Կոտայք, Վայք, Սպեցնաս, այդ տարածքը լիքը համ զոհեր ենք ունեցել, համ գերիներ ենք ունեցել, այսօր այդ տարածքը մի հոգի մարդ չկար, ես իմ աչքով մտել տեսել եմ, չկա, մարմին չկա, հա, չկա, բայց այդ 800-ից ավել է, ի՞նչ եղան, դրա մինիմումը ես գցում եմ կեսը, թեկուս ես գցեմ կեսը, գերի որ տարածեն, գերիներ են տարել, որովհետև այդ թուրքի խոսալուց ես տենց հասկացա, մնացած զովաստայինը միտեղ վրացմա հորել են, թաղել են, մեզի պետքա կոնկրետ այդ թաղած տեղը խոսան, իմանան որտեղ այդ երեխեքին թաղեցանք, այդ երեխեքին ընդուց անենք, ովքեր է գերիներ կոնկրետ անուն ազգանուն, տվյալներ, ես այսօր ասեմ, համոզված եմ, որ Բաքվի բերդում 800-ից ավել երեխեք կան,
որ այսօր ոնց ուզում են հաշվարկ, ես ինձ հաշվարկն ինձ բան չէ, այսօր ես նայում եմ այն, որ այսօր կոնկրետ տվյալներ կա, մտել ենք այդ տեղանքը, մի օքի մարդ չեն գտել, այն էլ հա տեղեր կա հանում են այսօր Ղարաբաղի խոսքի այմի բանը նախագահ բանը գեներալը Սարգսյան այմի պետը խոսքին դե նախագահ Արայիկը վրասպա վիզ են դնում մեր երեխեքի համար, ամեն ձեպի վիզ են դնում անում են, բայց կոնկրետ այսօր ստե չգիտեմ մարդիկ ինչով են զբաղված, ինչ նոր տարի, ինչ ձյունանուշիկ, ամոթ հարա գործի չէ, սաղ էլ պետի գործի գան, պետի սաղ գան աշխատեն, այսօր մեր երեխուն, այսօր իմ երեխուս իրեք ամիսը լրացավ, որ իրեք ամիսը չկա, ուտեց սաղի։ Ձեր կարծիքով գերի է ձեզ ես։ Ես չեմ կարա ասեմ 100%, որովհետև որ գերի ցուցակ իմանանք, իմանանք, պետք է իրանք այդ ցուցակները բերեն, այսօր հող են հանձնել, տվել են հողերը, արջկա բան չասի, բայց այդ հողի հետ ցուցակների մեջ գրած չէ, որ երեխեքի անուններն է պետք մեջ չներ։ Ասում են պետական գաղտնիք է գերիների։ Պետական չէ, գերիների հետ գաղտնիք չէ, դա ցաղը լավ գիտեն, այնտեղ կոնկրետ ինչ կա, քանի հոգի կան։ Այսօր Վլադիմիր Պուտինը լավ գիտի Երևանում ինչ կան, գերի կա, Բաքվում իշքան գերի կա, թող ասեն իմանանք այսօր, որ մեր երեխեքը իմանան գերիների մեջ մանգանք թե զոհվածների։ Սա կառավարության անգործության թե անկարողության։ Պետք է իրանք այսօր գիտես, այսօր մեզի պետքա, այսօր մեզի պետքա, որ բանը Պաշինյանը Պուտինի հետ իմանա կոնկրետ, խոսան Բաքվի հետ, խոսան իմանան, ընդեղ քանի հոգի երեխեք կան, եսի ես ինչ ասում եմ, հավայի բանով չեմ ասում, 800-ից ավել էսօր ասեմ, ընդեղ գերիներ կան, մարդիկ թե մտածեն պետական կառավարման աշխատողները մտածեն աբսուրդ է, դա աբսուրդ է ցես տեսյարա, օրեկան ընդեղ հեկտարով դիակտեն ունեն, Ջաբրայելի տարածքը, որ այսօր դաշը տեղեր կա, թուրքը չի թողում մտնել, այսօր Հադրութի տարածքում լիքը երեխեք կան, ոչ կռիվ են տալի, այսօր հլ այդ տարածքը չեն կարում բացեն, այդ տարածքում չեն զբաղվում, որ ողջերին հանեն, ինչի մասին է խոսքը։ Հա մասնակցել եմ, մտել եմ, հա ելել եմ, բայց այսօր կոնկրետ ստե ընդեղ բան չկա, ընդեղ անողները անում են, անող անում են, եմ ասում նախագահանու այմի պետը, իստե կառավարությունը պետք է զբաղվի կոնկրետ, ոչ ընդեղ խոսքի Արայիկը, ոչ ընդեղ նախագահան, ոչ կարա զանգի Պուտինի հետ քննարկի հարցեր կամ երեխեքի մյուսը, այսօր պետք է Փաշինյան այդ հարցով զբաղվի, մեկ էլ պետք է հանձնարարությունը տվելա, բայց այսօր այդ հանձնարարությունը տվելա այդ երեխեքին գտնելու երևի, որ մեր Երևանում մեջ են, չեն կարող գտնեն, բայց մնացածին որդուս գտնեն։ Մայրերիս տիկին Կարինեն մեսեջ նշեց, որ այսօր հանդիպում է նախատեսվում կառավարության անդամ։ Դե հիմա սաղը հավաքվել են, գալիս են, մենք ուզում ենք, չէ, ոչ թե կոտ պայմանավորվածություն չկա, մեզի պետք է հանդիպենք բանը Փաշինյանի հետ, որ այսօր խոսքի կոնկրետ հանձնարարությունը տվե առողջապահության նախարարին, այսօր խոսքի հանձնարարությունը տվե ազգային անվտանգության աշխատողներին, որ հեսա մի շաբաթա չեն կարում գտնեն այդ երեխեքին, չեն կարում, թե ուրդ են պահել երեխեքին, թե ուրդ են պահում, խեն պահում, ով է պահում, թե խեն պահում այսօր, հա վիրավոր երեխեք են, էլ ասեմ կոմայի մեջ երեխեք են, էլ ասեմ որ չկան Հայաստանում, ինչ չկա, իսկ ինչ են պարզաբանում, դե հիմա թողան պարզաբանուն իր պատասխանները տան, ուր են, ասել են զբաղվում ենք, այսինքն մի շաբաթ երեխա են մանգալ Երևանի մեջ, քանի հոգու մասին է խոսքը, որ դուք անընդհատ ընդհատում եք այսօր, քանի հոգու, մի հոգուն իմացանք, այս մարդուն է, լուս մարդուն է, մնացածի այսօր դի չգիտեմ կոնկրետ, ես թիվ չգիտեմ կոնկրետ, այսօր թեկուզ մի հոգու լինի, մի հոգի, որ այսօր Երևանում չկա, ի՞նչ կապ ունի քանի հոգու, այսօր մի հոգու եթե Երևանում չեն գտնում տան, մնացածին որ դուս գտնեն տան, դրա պատասխանատունով է, թող գա պատասխան տա, ասում են միշտ էս լավ են, ասել են մի վարկեմ այդ բան ասեմ, ասում են մարդուն, ասել են այս երեխեն, այդ երեխեն մարդ իր երեխուն տեսել ճանաչել է խալերով բանով, առողջապահության նախարարն է ինչ ասել, այսի ձեր երեխեն չէ, ես իր ծնողին գտել է, լավ ծնողին գտել, ասում են տարեք այդ երեխուն տենանք, տենանք ես այդ երեխուն, ծնողին է տենանք, երեխուն է տենանք, թույշը պաչեն, գանք ձեզից էլ ասենք ներողություն, սխալվել են, բայց սխալվելու բան չկա, դե ուր է այդ երեխեն, լավ գտել է ծնողի, մի շաբաթ ասում եք գտնում ենք, ուր դուք եք գտնում, դες բան գոյություն չունի,
Այսօր ելի եմ ասում, ելի եմ ասում, ստեղ մինչ արվում է, մենք ոչ պակու դեմ բան չունենք, ոչ պակու դեմ, մեր պահանջը, մեր պարտադրանքը նայա, որ գան մեր երեխեքի հարցով զբաղվեն, ինչ աշխատանքային նոր, ինչ նոր տարի, ինչ զատիկ։ Դե հիմա արդեն գիտեք, ծնողներով որոշենք ինչ ենք անելու, որտեղ որ չընդունենք, կեցան գնդել։